اوكي مكياج اسمه كريم كريم كارنيري مثل ارتدوف فامباك فامباك نلس استغي نبار شاتسلا استغي نبار تغتكا ترسي داركم عندنا اخر قوات من الناس ورزاقك ناري ستريا زال تغيي تاريكما ورزنا كاسينك عن بانيري بور اللي سنت باندكي هيتاك اخوات بامباغ نكان كوسميتيكا كا تنس ماسكانير بان انتغم دنو هتو بور اكتا قوتا اوكي تنس او مسيلار جروب ماكرما اسمي هيوكوف لبانالويام وجارة Եվ ուզում եմ դիմակ դնել ճիշտ ասած ու բանանեմ ու տենց ես ես շատ եմ սիրում ես մի սիլյար ջուրը շատ լավնա ընդամենը մի քանի շարժում ու մաքրեմը Սկցույց տամ ավելի մատուկից, ովքեր որ նորեն տեսնեն գարներեի դեղին, դեղին գույնը յուղով, կա առանց յուղ, բայց ես յուղովն եմ հավանում, կա լատ մաքրումա, կարջ, եկի չամնում, բայց Ոչինչ, էլի մի հատ էլ մաքրում եմ հետո։ Շատ լավ անցավ ժողովուրդ մեր շրջանում։ Երեկոն գալիս ընտանիքում, հավեսերը, նվերների բաժանները բան։ Ուտելիքները շատ համեղ էին, ուտելիք են ուղարկել մեծ դեկորս համար։ Բաղը իրանց եմ տալու, արդեն քնած են իրանք, երևի։ Ողջույն բոլորին, նայեք պետն, էստեղ մաքրել է, էստեղ հավաքել է մի քիչ, էս զիբիլներ են դոշակը, որ գցել էինք դուրս չկա էլ է, էս ծառն է ուզում կտրե, էս ծառը վայրի ծառ է, սենց լրիվ զիբիլ է անում, գետին նայք ինչքան է կեղտոտացնում են դեղ, մա էս ծառը ուզմա կտի, կտրի, էս շապատ որ տանը էս սրանք ուզմ են հավակեն, տանեն թապեն, չգիտեմ տեսնենք ոնց են անում, բայց նայք են դեղ խանցոր արդեն կամաց-կամաց պոպողություն կա, ու էստեղ կպցնելու է մեր ես տակացիչը, այգ են տարը կտրում է սողոցով, ես ես տակացիչը, ինք իրաշոր էր ստեղ ադրել, բայց դե, այս որ առավոտ էլի գնացել է պիսոյին մի էլ ինկեր ատվել, ու տենց եկել է, յանիս, Ասոր էլ ամսիք սանվեսնը դեկտեմբերի, պապայս ծնունդ նա, պապայս հետ խոսեցի, շնորավորեցի, սիրուն ույս, ձեզ եք ինձ սիրուն ենք, ոնչ կարոսի զզվելի լինի, անդուր լինի, շոկոլատ հավոտես ասի շոկոլատ, ասի կեզ չի կարելի, կանձ, մեր այդ ջուր բերողին սպանել են։ Այս պետոն ես ծառը կտրում է, իրանց թոքը լվացք պրելու են ծառից էր կամաց։ Իմը որոշում են ոնց անեն, որ էլի թել կապեն, որ այդ պետոն դա, որ լվացք պրեն։
Մի խոսքով հատենց լուր ասաց, ուղղակի շոկի մեջ ենք, այս մեր ջուր բերողը, որ իրանից միշտ ջուր ենք վերց առնում, սպանել են ու չես իմանա ինչ նա պատճառը, ճիշտ ասած տեք հրից գնացել է այդ բան առնի, այդ գազետա, ոնց են հայերեն ասում, օրաթերթ, որ տենա մեր քաղաքի, տենա ինչ նա պատճառը, որ սպանել են. Ահա որը շատ տնական եմ, տենց ժողովուրդ. Ես ծառն ենց պշոտ է, հել վրայի պշերին այկ։ Նայք այդ պշերը, մեծ պշեր են։ Նայք, բա։ Նայք ես ծաղիկը, տեքրսա ընդեղ շատ ամեծանում ու ընդեղ արանքում էր, հետը չեց գտամ, չեմ ուզում դուրս կամ, հետ են տանում, տանում են հետևի բակ, այդ էլ հետը չեց գտամ, հիմա ծեխը, այս ամբողջ գիշեր անձրևա եկել, էրի ծրտել է մեր մոտ, հետ են տանում, այս տեղել նայք պետոն ոնց համակրել, այս ծառերը կտրատել, այս ռանքի պետք է տանեն թափին, ոչ վարվում է, ոչ բան էլ, իտենց չեն կարա վարեն, որ եստեղ տեղ ազատվի, ստեղ մաքրեն էլ, լրիվ սենց ես տարածքը մաքրեն, սո կանի բետ ընտանը ուզում են անեն, իսկ ես ինչ եմ անում, հելին կոմիք, բլինչիկ եմ սարկում, դե երկեմ, ես ունենց է խուզակուստվեց, բոլորը բլինչիկ եմ իրած ստորիներում սարկում, ας ΙΕΣΕΒ ΣΑΡΚΕΜ Με παρκέν Στέχουν ΑΕΝΚ Μέτς ΘΑΒΑΕΒΑΜ ΣΑΡΚΟΥΜ Εστέχ Μη ΚΙΤΣΙΛΚΑ Ուղակի սենց լստեր եմ ΣԱՐԿՈՒՄ Գիտեք որ ուղակի շուշուտ ՍԱՐԿՈՒՄ եմ Չգիտե մի բան կպատատենք ուտենք Միս չունենք, վարս չունենք Չնայց տենց չեմ ուզում Ուրեմը տալիս ասեցի այդ լուրը, որ այդ մարդը մահացել է, զանգեց խոսացինք բան, այդ խոսքը գնաց հասավ, բետն ասեց տան ուտելիքներից ես միշտ-ինչ բանը չի մնացել, բակալաո ասեց վաղը կբերես, գնալա դեպի սոյն գերտարել Վետ ասմ է, բա դու ինչ ես ուսում, ասեց ես է վլան եմ ուզում, ասմ եմ, աչկիս հելնենք կանք ծրտանը նախաճաշենք կամ ճաշենք, ասմ է, հա, ճիշտ ես ասմ, ավել դի լավ տարբերակը, այպես որ ամսի 29-ին, եսոր ամսի 26-ին, ամսի 29-ին տալիս կխացավ ունեի, ոնց որ անչնում ամ, կաղա սոված էի, հաց գերանք, ծված էղ սարկեցի գերանք, վերջացեցի, մի հատը չեղավ, առավ մենասկզբին եմ, կանի որ ալյուրը կիչ էր, հաստ եմ սարկել, չորս, 15 հատ, մի հատն էլ չեղավ, հատն է պճացով, չի պճացեք գերել ենք, բայց թե ծենցը կրքրվեց, ալերը կիչ էի լսել, ես ու բետոն գերանք հարցերը լուծեցինք, ծենց այս կանը, թե եմ դրել, մի հատ թե խմամ, բետոն չգիտեմ ուրա գնացել, թե խմեմ միջով ինքը կա, ինքն է կկա իրա սուրջը կխմի,
ժողովուրդ, նվեր եմ ստացել, այսա կասեմ թե ինչա, ժողովուրդ, ես նվեր եմ ստացել, ճիշտն ասած, երկար եմ, ես մի շաբաթա սպասում եմ նվերս, Ամերիկայի միացյալ նահանգներից, իմ աշակերտի ընտանիքն այն զուղարկել, ում իսպաներեն եմ պարապում, շատ ուրախ եմ, մի շաբաթա սպասում եմ, ես օրը գրել եմ այդ տիկնաչը, որ սպասում եմ դեռ, տաներն տենց արանք ընկան, բայց այսօր հույս չունեի, որ կբերեին, ինչն ասես մտածում էի, ուշը արդեն, սպասեմ եկե վաղը, մեկ էլ այդ մարդը զանգվա, ինչ լավ ուրախացել եմ շատ, տեսնեմ էսի, անպայման կբացեմ ձեզ հետ. Okay. Եկեք նայենք, ես ճիշտ ասած գիտեմ ինչ ավարտել, ինձ ցույց է տվել, ուղղակի դեռ հարցրել եմ, թույլատվություն եմ վերցրել, արդյոք անունը կարող եմ նշել, թե չէ դեռ պատասխան չեմ ստացել, բայց եկեք չասեմ, ու բանա, այս դանակս, Մետան ես տեղենքը չի ուզում էր էվա, չէ գիտեմ ինչի, որկե նոքեր ես կետե գրավեր։ Ահ, ծալ է այն, տենգած սպասի այնի, տանա, մատ տակարով սպասի։ Ախմավոր տարած կունենաս։ Ահ, տեկերալ է, միաս կտարածան կիտարած։ Ակրատով։ Միչով բաց եմ, մի հատ բան պատմեմ, բայց ես իրականում Մեքսիկայում ինչ-որ մի բան ուղարկել է շատ դժվարա, քանի որ ամեն ինչ չեն թույլատրվում, սովորական պոչտայով ուղարկել է, ես անձինք, որ բերել են, մետայի ծանոթն են, և որ ինքը Ամերիկայի միացյալ նահանգներում է եղել, իրանց միջոցով Հոգնեցի, բետոն բացի, ես պատմեմ, բետոնք, որ Ամերիկայի միացյալ նահանգներում են եղել, իրանք իշվոր նվերներ բան են ուղարկել էստեղ Մեքսիկա, կիսուրիս, իրա թուր եղբայրներին, ու հենց այդ մարդկանց միջոցով են ուղարկել, ու այդ կի բայց ես իրան ասեցի, որ այն ինչ-որ ուզում է ինքը ուղարկի չի հասնելու, քանի որ եղել են դեպքեր, որ հանել են տեղ Մեքսիկայի ընկերներից, նույնպես իրանք բողոքում են մի խոսքով, տենց ամեն ինչ չի, որ թույլատրվում է, անգամ սովորական FedEx-ը, UPS-ը, չգիտեմ սովորական Մեքսիկայի պոչտայով, անհնար այստեղ ուղարկել որևէ ուտելիք կամ կոսմետիկա, շատ քիչ բաներ կարող են, օրինակ ասենք ուղարկել, որ այսինքն ոչ ուտելիք, մանավանդ հատիկ, փոշի, անգամ սուրջ կամ որոշ տեսակի ուտելիքներ, կոսմետիկա, օծանելիքներ, ընդհանրապես չի կարա, չի թույլատրվում նման պոչտայով ուղարկել, բայց այս տղաները արդեն որ ծանոթ են, իրանք զբաղվում են այս գործով երկար տարիներ ու ճանաչում են, ճիշտ է մի քիչ թանկ են վերցնում, բայց անվնաս հասնում է, իրանք տանից գնում են, վերցնում են ու բերում են տուն, այնպես որ այդ գինը շատ էր ուզում իմ համար ինչ-որ նվերներ ուղարկի, ինչ համար շատ շատ շնյակալ եմ, ես իրան էլի մի հազար ենքամ ասել եմ, բայց մեկ կաքիչ է, ու ես էլի սենց շնյակալ եմ ձեր շատ շատ, աստված շատ օրնի ձեզ, ես իր հետ արդեն խոսել եմ, մի քիչ հետա ավել տեն զանգով կխոսեմ, ու տենց շուտ հասնում է, այսինքն անբնաս տանից վերցնում են, բերում են տուն են հասցնում, տենց հիմա տեսնենք ինչ
մեծ մասը հայկական ինչ-որ բաներ, առաջինը սկզբից ասենց շոկոլադներ, շոկոլադներ, իրանք չրերով շոկոլադներ են, չգիտեմ ինչն ասեց հայկական է, ասեց թե ինչ, բայց տենց չրային ընդեղենով տենց շոկոլադներ են. Չես թվում հայկական չեն։ Հեսա շոկոլադ ես։ Հեսա բանսը պրովարույթեր է պետք փորձայինք։ Ես ինչը ոս գրեչկա։ Ինքը ինձ նայումը հետևումը ու գիտի, որ ստեղ գրեչկա չեմ ճարում։ Սո գրեչկա ավարգես, ես նայինք պոչկա գրեչկա է։ Գրեչկա։ Եվ թեյերը ավարգել, իրանք իրանը հայ ընտանիք են և ուղարգել են այն թեյերից, որ իրանք խոմում են, մենակ ինձ հարցրել էր, թե արդյոք ինչ-որ նախանտրած թեյ ունեմ ու ես իրան մենակ դա խանտրել եմ, որ եթե ինչ-որ թեյ ավուզում ուղարգի սրանից, քանի որ շատ եմ հավանել, տիկին ժակլինել էր ինձ դրանից ուղարգել ու իրանք էլ տիկին ժակլինել է իրանը հայ, բարձկահայ ու տենց իրանց էտ խմած չայերից ու հիմա տենց շատ էի հավաննել է չայ, դա եմ խնդրել, իսկ էր մնացածը իմ մաշակերտի մայրիկը ինքը իրանով տենց գնացել ավելա դրելա, սա թեյը դարչինով օրգանիկ, տենց, կոն կանելա, կոն մասուրով, մի խոսքով տենց, ավեր, սենց, պոկետիկներով այնքը, խմենք, ամպայման խմենք ու խորձենք, սա էլ, սա էլ աթեի, սա իրանք շատ են խմում ես թեից ու ինձ էլ ուղարգելա, իշվոր special blend tea, էլի իշվոր պոկետիկներով աս, ու ասեց, որ իրենք ենք հանդունդ են, որ մի քանի անգամ կարամ օգտագործ եմ ստեմ։ Ու անգամ ինք ասեց, որ կարամ մի քանի թեյեր իրը թարնեմ, թերմ եմ, մեր իմացած զավարկա ասեց ու տենց տարբեր իրար հետ խարնեմ ու խմեմ նոր, տենց էլ, տենց էլի պակետիքներով չայեր են, սև չայա, ինչ ուժեղա հոտը, կվել է պրտը, էստեղ էլ սուրջան հայկական, արդկոս արաբիկա, տեսենք համար, գիտեմ, ովքեր որ արդը բանը միացել նհանգներում են, կիմանանից բրենցիր, չի գիտեմ իչ չիշն ասաց, ճազվեիցը, կապե, հաճորդը, ես էլ աթեի, եսի արդեն բանով երևի, հենց խոտա, ինքը, ուպակը, հա, եսի բանը, ես էլ կխմենք, ես տուպերն էլ եմ շատ եմ սիրեմ, իմ հերենագործության համար պետք է գայն։ Այս էլ սուրջա, այսի էլ սուրջա։
Muchas vegetales. Es la haika con Armin Coffee. Está cerrado. Es Armin Coffee. Bien. Sí, café. O está el cubatel gris caca. Tens minutos. Gris caca. Պապաց գրեչկա տանաչիկայում աղբերս էլ պապայս ասմեմ նվերները, ավիճիշտ մամաս ասել անին նվեր աստանալու, պապաս ասմեմ բայն չես նվեր ստանաս, ասմեմ գրեչկա, մրուցները անում պապաս, որ լուրջ, ես են թեինը, որ ասեցի, ես սա եմ թվել, ճիշտն ասեց, ասեցի շատ հավանել եմ, ես թեյը, ու մենակ, քանի որ ես եմ խմում թեյ, ինձ ահագին գնում է ու հելը դեռուն եմ, տիկին ժակլինից ընդամենը շատ քիչ եմ ունեցել, իրա ուղարկածից շատ քիչ ունեմ, ու քանի որ ժամկետը չուկա, ակա, այստեղ միջև 2026 թիվը, բա, ահա, No, lo otro no, diferente. Sí, no, es el mismo, ¿no? No. Sí, es el mismo, pero tan misma tal vera, me lo dije. Es una... Es inuina. Y es short que chaminete. Y la mecha se creía. Pero es short que chaminete. Es esa bonga. Ժամկետը, աստեղ չկա ժամկետ, տեղ սկիրամ, այդ շատ երևես ենց մի բուր ամնեցել, այդպես որ այստեղ սեր թեյ չկա, էղացնել կաղաց չգիտեմ, անկապ տենց խանութներում, անկապ ինչ-որ, նա այդ էլ դատ լա վեջը, այդպես չկա, այդպես այդ ասպես, Ես մեկներ, և այստեղ ինչ-որ տոպրակ ավարկել բաների, գնումների համար, սենց ինչ-որ, ծի ես կմում որ պարը անսեր կոմպրեսը, դենց ինչ-որ սենց տոպրակա, ոկե, ու այստեղ դիկին լավ ճասեմ, ուրեմ աշակարտիս մայնիկը ուղարկել է հենց մասկաներ դեմքի, ավոկատո, մեղր, կանաչ թեյ, ալոյ է, դենց կպործենք անպայման իրա հետ կասեմ, և վերջում Սենց դուխի, ոտանելիք եմ ստացել, շատ ահավանել ես հոտը, ինձ հարցրել ասել ասել ինչ նսեսիտ ես հակախը, Սալմոն ուզում էր մեջը մտնի, եա պորի ընտրար Սալմոն, նայմ է Սալմոն ինչ արկղը բան վերևից տես են ծեկավ, Արի մտի, արի, արի շիրուն ես, ոտանելիքա ինձ ուղարկել, Վիկտորիա Սիկրետ, ու ասեց ենքան լավներ հոտը իրա համարել ավերցել, լեգուստո էլ ոլոտ, իտամիեն կոմպրո պարայա, եմ դեմիշմո, ահա, Հայն ծացվեց ասեցի, որ ես նուր փոտեր եմ սիրում, շոտ սենց տեղթան փոտեր չէ, քանի որ վլխացավա մոտս առաջացնում, շատ աննշան սենց նուր փոտեր, ու այն սիրունը, նայք սիրունը, չէ գիտեմ եքեր ունեցել են ես դուխինեց, ասեք տենև հավանմեկ, թե չէ, մի հատ դուխի նմանա,
manasma mihat tuhi hotin jimichui tuhi otaneliknerin et vartaguin hotin nmana shat shat nmana tsanakam sent askanam shat urakhem shat shnorakalem hsa անպայման փորձենք, ես էստեղ թեյ ունեի, բայց վերջացրեցի, ես ամեն թեյ կսարքենք, կայելենք, անպայման կասեմ ձեր կարծիքը, գրեչկան վաղը կսարքեմ, մտածում եի վաղն ինչ եմ սարքել, սա պենսիոնը Կիասեր Մանյանը կոմեր, մորացել եմ իսպաներենով գրեչկան ոնց էր, ճիշտ ասած, ասենք մեն այստեղ միջի շատ դեմնա, շատ անուշա, դուրը շատ եկավ, ճիշտ էլ ընտրել եք, ոկե, ասկանի շատ շատ ուրախ եմ, չի գիտեմ, խոսքեր չունեմ, յուրականչուր մեկը, ով ինձ, իմ ամբողջ կյանքում, իշվոր մի բան նվիրել է, անգամ են մի պուջուր միացեց մազակալ, ես շատ շնորհակալ եմ, շատ շատ շնորհակալ եմ ու ոչ մի բան չեմ մոռացել ու ոչ մեկի արած լավությունը չեմ մոռացել ու շատ շնորհակալ եմ իմ աշակերտի մայրիկին, այսքան նեղության համար, ես գիտեմ, իրենց ճանաչում եմ արդեն երկար ժամանակա, նո, մոտավոր կես տարի աշակերտում եմ ու ես գիտեմ իրանց ընտանիքի հոգսերը, ես գիտեմ իրանց ընտանիքի ծախսերը ու ես ենքան շնորհակալ եմ, որ այդ ամեն ինչի հետ մեկտեղ իրա սրտին աստված դրել է, որ նման նվերներ ուղարկի, չգիտեմ ուղարկի, խոսքեր չունեմ, անհամբեր սպասում ենք, համ մենք ենք սպասում, համ իրանք ենք սպասում, որ գա իրականում շատ շուտ է հասնում, ուղակի տոները տենց արանք հնգան ու ընդհամենը մի երկու-երեք օրում հասնում է, այդ տղաները տենց երկու-երեք օրում բերում են։ Ես մի շապատ կմո ունա սեմանը դուրով էր դատ, ունա սեմանը… Ասկե, կանդապասարում որեյը, դուրով կմա պատետը վերցրել են, դրանից հետո իրեք հորը անցել, այսինքն մենք մտածում ենք ավելի շուտ ենք վերցրել ընդեղ Կալիֆորնիայից բոքսը, բայց չէ, մտոր մի քիչ ուշ են վերցրել, մի խոսքով էտի բան չէ, բայց իրեք հորում, ոնց որ մտածում ենք իրեք հորում հասել է, առանց վնաս, առանց ապահով, բեր տան դուրը, ու չէ գիտեմ, շատ շատ շնորհակալ եմ բերող լինել, ուղարկող լինել, շատ շատ շնորհակալ եմ, աստված շատ օրհնի ձեզ, բացի քեզ։Բետոն ուզմակ սուրջ խմի, ես էլ եմ խմելու, գիշերը քանիսնա, ժամը քանիսնա մի ութնա երևի, հա, ութը, կլոր, ճիշտ է ես գիշերը կարողա բոյի ռեժեմ միացնեմ, ասինքն չքնեմ ամբողջ գիշեր կոֆե խմելուց հետը, բայց չեմ կարա չխմեմ, և շոկոլատ փորձենք։ Ուրեմն ես որոշեցի թեյ խմեմ, ես պաչկայան սենց, այստեղ եմ դրել, որ մի հատ էլ օգտագործեմ, քանի որ շատ մուքա, շատ մուքա ու պետային սուրջ եմ դրել, են մեծ տուպինը, արդեն սառնարան եմ դրել, ասինք սա չէ, պետոյին հետաքրքիր էր ես նկարը, ուզումա նկարի, գուցե հետո ներկով նկարի։ Բետան շատ է հավանում ես հայկական ես ձևի նկարները, ինքը
Մեր որ Հայաստանը մենք ինքը նկարել ու մեր շապիկների վրա։ Հենց այսպիսի ես նկարներ կգցնեմ ու կարողան թողնել էստեղ։ ¿Quieres pintar? ¿Quieres pintar? Usma herrajosi bradni. Ida herrajosi bradni. Estaba chan. Que me engañas con esa muchacha. Mira, aquí hay de Plan, Salud, Cibela. Hay de varios. O sea, de este, Higo. Hay de Tátiles. Sí, este de Higo también. Este es Albaricoque, creo. Sí, Albaricoque. Pues tú busca cualquier. ¿Mamá? ¿Eh? ¿Todo? Dolor no, se me hace. Albaricoque. Tátil. Panca. Tirán. Tus. Armar. Salor. Panayere. Albaricoque. Sí, pero esto es muy viejo. No, no, no. Pero con esto que ves aquí, son cosas que la abuela le dio a la abuela. ¿Puedo hablar contigo un momento? Ayúdame. Soy educadora, lo sé. Chocolate, me quiero que Չէ, տիկին Ժակլինը լերին զուղարկ է կարծեմ։ Շատ համիան։ Որակ է շոկոլատ, որ եստեղ շատ քիչ կտյորես։ Կամ էլ շատ փող պետք է ունենա, շատ թանկ են։ Եստեղ շոկոլատները չկան այդ սալիկները, պլիտկա ասվածը, ու իրականում իրանք բարձր գինն են։ Պնդուկով է, նա նուշով։